Արև Ցեցիրիլի հայրենագիտներ, այսօրվա նյութս համահայկական հարցերու գվերապերի։ Այսինքն, հայ ազգը, Հայաստանը, սպիրկը և համահայկական քոյակցությունը։ Երբ որ գսենք ազգ, ինչ կասկնանք, որոնք են ազգի հիմնական բաղադրիչները, ժողովուրդը, որ միադար է, միացույլ է, նույն միջավայրի մեջ ապրած է, ադ հողադարածքը սահմաններ ունի, և այդ հողադարածքը կգոչվի հայրենիք։ Այդ ժողովուրդը ունի իր ուրույն լեզուն, ունի իր գրոնը մեծամասնությամբ, և այդ ժողովուրդը կստեղծագործե աստված իր հայրենիքի հողադարածքեն, լեզվեն, գրոնեն, գստեղծագործի մշակույթ և գունենա ավանդություն և ծողորություններ։ Ուստի ազգի մպաղատրիչներն են ժողովուրդը, հայրենիքը, հողադարածքը, լեզուն, գրոնը, մշակույթը, ավանդությունները և սովորությունները։ Հիմա հայ ազգը ան է, որ գաբրի Հայաստանի մեջ կամ աշխարհադարած է։ Իրականություն ան է, որ հայությունը աշխարհադարած է։ Հայության մեկ մասը, ազգին մեկ մասը գաբրի իր հայրենիքի մեջ, երկու երրորդը գաբրի արդ երկրի մեջ, որ կգոչվի սպյուրք, սպյուրքը հայը, Հայաստանի պետության համեմատ ազգությամբ հայ է։ Այսինքն, հայության մաս կգազմ է, համահայկականության մաս կգազմ է, աս քաղապարը Հայաստանի ներկա վարչագարքի մեջ չէ յուրացված։ Ավելի ճիշտ է, Հայաստանի վերանկախացումեն իվեր, 1951-ին իվեր, Հայաստանի վարչագարքը չէ յուրացուցած, որ հայությունը աշխարհադարած է։ Հիմա բարձապանեն պետականություն և վարչարարություն կամ իշխանություն։ Ինչ է պետությունը։ Պետությունը կառուցումն է, որ այդ ազգային ժողովուրդը, ազգը կազմող ժողովուրդը կգազմե, որպեսի իր ինքնությունը պաշտպանե, ապահովե իր ապրելակերպը, գարենա ստեղծագործել իր անվտանգությունը, գարենա ձևավորել կամ պաշտպանել, որպեսի գարենա ապրիլ ադ իր ամենական հողադարածքին մեջը, իր լեզուն կործած է, իր հավատքի գրոնը, գրոնի միջոցով արարողությունները կատարվի և ստեղծագործությամբ գարենա կազմել մշակույթ և ավանդություններ։
Ուրեմն, հայ ազգը, եթե որևէ արդակին պատճառով, քաղաքական վիճակներով կամ թրացի նախահարցակ կառավարություններու միջոցով այդ ժողովուրդը երբեգվի, այսինքն ենթարկվի ցեղասպանության, մեկ մասը սպաննվի, գոդորվի, անոր ծավակներում մեկ մասը մնան ատ իր բաբենական հողի վրա, մյուս մասնացրվի։ Այս է եղած հայոց թրությունը 1915-ին, հավելի ճիշտ 1874-ին, մինչև 1923 հայոց ցեղասպանություն։ Հայոց ցեղասպանության պատճառով դարդղնած է հայությունը, ազգությամբ հայերը աշխարհացրիվ դարձած են։ Հիմա ասես բեդություն, բեդականությունը, որ ստեղծված է Հայաստանի մեջ, դեր պիտի դառնա աշխարհացրիվ հայության։ Որոշ օրենքներով, այո, հայերեն լեզվի վերաբերյալ օրենքը, որ կա Հայաստանի մեջ, կսե, որ Հայաստանի բեդությունը հոգադարություն պիտի դանի սփյուռքահայերուն լեզվական գերբով։ Բայց կապես կդանի, ոչ, բացյանգ է վերադառնալով լեզվի մասին, վարչարարությունները, որ եկած են Հայաստանի հողմացին վրա, իրենց պաշտոնները չեն կատարած։ Ուրեմն զանազանի հիմա բեդություն և վարչարարություն։ Բեդությունը գարույց է, զգազմված զանազան նախարարությունները, ենթա նախարարությունները կամ այլ մասերը, համալսարանի, ճարտարապետության և այլ, և այլ։ Հիմա ազ վարչարարությունը իր պաշտոնը կգադարե, և ով են ազ վարչարարության պաշտոն կատարողները, քաղաքացիները, մասնագիտորեն ընտրված ժողովրդի կողմեն, մասնագիտորեն նշանակված, որոնք վարձված են ժողովրդի կողմը, որպեսի կատարեն իրենց պաշտոնները, որպեսի այդ պետական կառույցները ճշգրիտ կերպով կործեն։ Այդ պետական կառույցները մեկը լեզվի մասին է, հայերեն լեզուն։ Պետականորեն օրենք կա հայերեն լեզվի վերաբերյալ, որ գցե Հայաստանի պաշտոնական պետական լեզուն քրական հայերեն է, այսի օրենք է, պետական օրենք է, իշխանությունը բարդավոր է այդ օրենքը ոչ միայն հարկել, այլ բարդացրել որոշ կառույցներում։ Արդյոք կգադարի այդ? Ոչ։ Լեզվի մաքրության մասին օրենքի ենթամասին մեջ բաժանմունք կա, կսե պետական մարդիկ իրենց պաշտոնական ելույթներում պետք է լեզվի անաղարդություն պահեն և խոսին քրական հայերենով, այսինքն օդար բարեր չկործած են, արդյոք կգադարեն? Ոչ։ Ուրեմն ինչ օրենք է, երբ որ պետական մարդիկ չեն հարկեր, ավելի ճիշտ վարչարարական մարդիկ պետական օրենքը
չեն հարկեր ինչպիսի կարույց է բեդությունը արհամարող իշխանության եկած անցիք է ինչ պետք են ասվարկային բաջել կամ հերացնեն իրենց պաշտոնեն արդյոք կգադարվի այս ոչ ուրեմն նեխածություն կա վարչարարական ենթակառուցվածքի մեջ որոնք օրենք կարհամարեն եւ չեն կործադրի ոչ մի իրենք չեն հարկեր չեն գադարեր ալ հանրության չեն բարդարտրել որ գադարվի ադոր համար Հայաստանի ներկա արդի հայերենի մեջ գա թրությունը, որ գոչվի օդարապանության համաճարակ, Հայաստանի Հանրապետության արդի հայերենի մեջ գա 29,640 օդար անհարգի պարեր, ոչ միան, 1991-ին վեր ունեցանք մենք վերանգախացում, 1976-ին հրադարակված պարարանգա, նշեմ պաստերով, անգե ետ կնալ ուրիշ պարարաններ գան և անգե առաջալ, նշեմ աս պարարաններու անունները, Եմ մեջի բարունակված հոդարպարերը, ուրեմն, 1945-ին Ստեպան Մալխասյանց, հայերեն պացադրական պարարան, 4 հադոր, մոտավորապես 120,000 պար, հոդարպարերու կանակը 12,178-ը, Հաչորդը, Հովհաննես Բարսեղյան, ուղակրական ուղախոսական դերմինապանական պարարան, 152,000 պար, մեկ հադոր, որում մեջ գա 29,640 օդար պարը, 1969-ը, Հրաչաջարյանի անվան լեզվի ինստիտութի պացադրական պարարանը 4 հադորով ավելի կան 100,000 պարեր, որոնց մե 8,148 ոդար պարեր են։ Եվ Էդվարդ Աղայան, արդի հայերենի պացադրական պարարան երկադոր, 135,600 պարեր, որոնց մե 16,760 օդար պարեր էր։ Ուրեմն, նվազակույն գա 8,000 օդար պար, Հրաչի Աջարանի անվան լեզվի ինստիտութի պատարական պարարանի մեջ և առավելակույն Հովհաննես Բարսեղյանի ուղակրական ուղախոսական դերմինապանական պարարան մեջ, որում մեջ կա 29,640 օդար պար։ Մինչև օրս աս պարարաններու մեջ օդար պարերը չեն վերացված։ Եթե վերահրադարակված է Էդվարդ Աղայանի պարարանը, բայց օդար պարերը գվղտան անդեղ, որբեսի ավելի պաստացի օրեն խոսիմ, բիրի օրինակներ պերեն, Էդվարդ Աղայանի պարարանեն, այպ տարով, նայեցեք ինչ կսե Էդվարդ Աղայան, արդի հայերենի պացադրական պարարան, Մեր պարարանի պարամթերքի մեծակում մասը գարելի է դիտել
իբրև քրական աշխարհապարի փարաբաշար իր դարբեր շերտերով եւ աստեցագետից մեր փառանանը ներգայացնում է իրոք մեր քրական լեզվի լիագադարի մոդեցող փառարան։ Էդվարդ Աղայանը գսել, որ ի փառարանի մեջ եղած բարերը քրական լեզվի լիագադար բարեր են։ Ուրեմն թուգսեք իմա թե ազ բարերը քրական հայերեն են կամ օդար բարեր։ Նշեմ, ապոնենտ հայերեն գսեմ բաժանորդ, աբորտ հայերեն գսեմ վիժում, աբսենտեիզմ բացակային, աբսուրդ բացարձակ, աբսոլուտիզմ բացարձակ միայն իշխանություն, աբսորբել ներծծել, աբստրակտ վերացական ասպար արմադով հինգ հատ ուրիշ բարեր կան, ագենտ գործակալ երեք հատ նման արմադով բարեր կան, ագիտատոր խրովարար երեք հատ նման արմադով բարեր կան, ագլոմերատ հանքային մարմիններու միացում, ագնոզիա գանորանով ընկալման խանքարում, ագրաֆիլիա քրելու ունակությունը զրկվիլ, ագրեգատ միացում ամփոփություն կազմելու, ագրեսիա հարցագում հարցագողաբաշտ ասարմադով վեց հատ բարեր կան, ագրիկուլտուրա երկրագործություն 37 հատ ասարմադով բարեր կան, ադապտ սովորություն բարձկերին բարը, ադաջո իտալերին բարը սետանտախ, ադմինիստրատիվ վարչարարական, ադմիրալ ձովագալ, ադվոկատ, ադվոկատուրա, ադվոկատ, ասին փաստաբանական, աերիո, օտային, ազապ, ամուրի, ազիզ, սիրելի, աթեիզ, անասվածություն, ատլետիկա, թեթև, մարզացև։ Կնկատել, որ Էդվարդ Աղայանը արդի հայրենի բացատրական փառարանի մեջ գսե իբր քրական աշխարհապարի փարաբաշար իր դարբեր շերտերով եւ այս տեսագետից մեր փառարանը ներգայացում է իրոք մեր քրական լեզվի լիագադարի մոդեցող փառարան։ Այսինքն ազ բարերը հայերեն են։ Ես հոս փաստեցի, թուգալցեցիք, որ ասոնք թրքերեն, բարսկերեն, իդալերեն, եվրոպական դարբեր լեզուներով, անգլերենով բարեր են։ Ուրեմն հայ աշակերտին, համալսարանին, փառարանի միջոցով ներգայացված են օդար բարեր, որպես հայերեն։ Հայ աշակերտը համալսարանը մտավորյալին խաված է, ցավալի օրենք գցեմ, որ Էդվարդ Աղայանը մասնավոր քիդակ, քրակետ, քրականակետ, անփառանակետ անց է, բայց ազգիցի արդահայտությամբ նախապան քրե փառարանի մեջ եւ ազգիցի օդար բարերը ներգրավե որպես հայերեն բար, ճիշտ է։ Աս փառարանները պետք է մակրազդվին, մաղվին, ած գործը մենք կատարած են պրոֆեսոր Արդեմ Սարգսյանի հետ, երահադոր գազմած ենք,
որում մեջ աս օդար 29,460 բարերը վերացված են, հանած են կամ փոչությամբ, նոր բարեր ավել ցուցած ենք, և ընդհանուր բարերու քանակը 125,000 է։ Շուտով այս տարվա վերջը գհրադարակենք և հանրության կներկայացնենք, որպեսզի ադ գործադրեն և այս օդար բարերը չընդունին որպես հայերեն բարեր։ Հայերեն լեզուն մակրամակուր պիտի լինի։ Հայերեն լեզվի անաղարդությունը պիտի բախվի ոչ միայն պետական կառույցներու մեջ, այլ դպրոցներու մեջ, համալսարաններու մեջ, հեռադեսինի մեջ, պետական ելույթներու մեջ։ Եթե մենք հայերս մեր լեզու մակրության հոգադարություն չտանինք, օդարը պիտի տանի։ Այդ կարողություն ունինք, բարբաշարն ունինք։ Հավաքային պիտի խոսիմ, թե ինչպիսի գառույց պետք է ստեղծե պետությունը, որպեսի հայերեն լեզվուն կանոնագարկվի և հանձնախումբերը լան, որպեսի նոր բարեր հորինեն, գառուցեն, կամ քավարապարները, կամ կրապարեն առնեն և աշխարհապարի մեջը բազմացնեն և դարածեն։ Այդ հարստություն, լեզվական բարաբաշարի հարստություն ունենք մենք, մինակ թե գադարողը չկա և այդ պետական հոգադարությունը չկա։ Այս խոսքերով գավարտեմ և կհանդիպենք հաջորդում։